Ծանուցագիրը ներկայացրեք, ծանուցագիրը ներկայացրեք, ծանուցագիրը ներկայացրեք, ես կանջատեմ, ծանուցագիրը ներկայացրեք, քննչական գործողությունը սկսեք, ես կանջատեմ, ծանուցագիրը ներկայացրեք, խնդրում եմ, ես այստեղ եմ գտնվում, ինչ տարբերություն ձեզ համար։ Ես կուսակցության վարչության անդամ եմ։ Ես չեմ նկարում, խնդրում եմ, ես չեմ նկարում, ես գոշին եմ նկարում։ Ես ձեր փաստացուղթը չեմ նկարում։ Ես եմ կուսակցության վարչության անդամ։ Ես ծանուցագիրը չեմ տեսել։ Դուք արդեն սկսել եք ձեր գործողությունները։ Մենք սպասում ենք փաստաբանին։ Դա Սերգեյին զանգի էլի։ Մենք փաստաբանին ենք սպասում։ Փաստաբանը թող գա ձեր քննչական գործողությունները։ Հենց սկսեք, մենք կանջատենք։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես տեսնում եք, առավոտյան ժամը 7-ին, այսպես դիմակավորված անձինք մտան Մայր Հայաստան կուսակցության գրասենյակ, ասում են, որ քննչական գործողություններ պիտի իրականացնեն, իհարկե որքան էլ ծանուցագիրը մենք պահանջեցինք, այդպես էլ թույլ չտվեցին, որպեսզի ծանոթանանք, հիմա սպասում ենք փաստաբանին, որպեսզի սկսեն իրենց քննչական գործողությունները, բայց մինչ սկսելը արդեն իսկ թույլ չէին տալիս, որպեսզի նկարահանում իրականացնենք, թեև օրենքի պահանջ այդպիսի չկա, որ մինչ քննչական գործողություններն արգելվի նկարահանումը եւ իրավունք չունեն առանց փաստաբանի ներկայության իրենք որևէ գործողություն իրականացնեն։ Հիմա մեր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանի աշխատասենյակում են քննիչները եւ դիմակավորված անձինք։ Մինչալոց այս երիտասարդը արդեն ի սկզբանե հեռախոսը իմ ձեռքից ապօրինի կերպով խլում էր։ Դուք քննչական գործողությունը սկսեք, փաստաբանը գա։ Մենք կանջատենք։
Բայց կապրիզով չի, էլի օրենքի պահանջ գոյություն ունի։ Քանիչը թույլ տտան, նոր դպրոցում ոչ մի խնդիր չկա։ Ասել եք արդեն։ Հա, սպասում եմ, որ դուրս բացեք, որ ինքնին ես։ Հա, դրան հետև եմ, խոսում սպասում եմ։ Այո, չեք բացել դուրս։ Քանիչը թույլ տտան։ Իսկ քնիչը ինչի թույլ չի տալիս։ Փաստաբանը հիմա եկավ։ Մնացած բոլորը դուրս թողան, իրավունք վերջին անգամ եմ արդեն ես չանաժատել դրանց բալուտ է Ձերքիցս ի սկզբանե եք ախր փորձում խլել առանց որևէ օրինական պահանջի մտել եք ներս ու հարցակվել եք ձերքիցս հեռախոսն եք խլում Օրենքով ամեն ինչ օրենքով ժողովուրդ ջան Դուր փակեցին ինձ այստեղ մեկուսացրել են որ հանկարծ որևէ ավելորդ խոսակցություն կամ կադր մենք չկարողանանք ստանալ ահա այս վիճակն է Նիկոլական Հայաստանում հարգելի հայրենակիցներ Հայաստանի թիվ 1 դավաճանը ուրիշներին է մեղադրում դավաճանության մեջ պարզապես զավեշտալի իրավիճակ է Արցախը Ադրբեջանին հանձնած դավաճանը Հայաստանի տարածքներում ադրբեջանցիներին նստեցրած դավաճանը թուրք-ադրբեջանական օրակարգը սպասարկող դավաճանը ահա այսպես Անդրանիկ Թևանյանին է մեղադրում դավաճանության մեջ աբսուրդային մի հոդվածով ես չգիտեմ այնտեղ ինչով են մտածել իհարկե շատ երկար էին մտածում արդեն գիտեք քանի օր է իրենք այսպես դրել կարում էին քանդում էին, շուլալում էին, նորից էին քանդում, չգիտեին դե ինչ հոդված պետք է դնեն, որ հնարավորինս քիչ ծիծաղի առարկա դառնան բայց դե արդեն այն իրավիճակի ժողովրդավարության բաստիոն Հայաստանում, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե SMS-ներով է հրահանգներ իջեցնում սրա նրա դեմ գործ կարելու, այլ արդեն հանրահավաքի հարթակից է ասում տեղով, ժամով, օրով, որ այսինչ օր է, այսինչ ժամին, ահա, սենց գնալու են, երևի նույնիսկ հագուստնել են նշում, ասում է, այս հագուստով կգնաք, առավոտյան վրա արթնանաք, մի հատ սուրճ կխմեք, նոր կգնաք, կամ ընդհանրապես հենց արթնանաք մի անգամից կվազեք, որպեսզի ձերբակալեք, թիվ 1 դավաճան, թիվ 1 թշնամի, Հայաստանի թիվ 1 թշնամին, այս երկրում փաստորեն Անդրանիկ Թևանյանն է Նիկոլ Փաշինյանի համար։ Ուրեմն Նիկոլ Փաշինյան, լավ իմացիր, որ դու չես կարողանալու քո նպատակներին հասնել։ Դու այս ռեպրեսիվ միջոցներով չես կարողանալու վերարտադրվել։ Այսպիսով հայ ժողովրդին դու ավելի ես նյարդայնացնելու։ Այնպես ես անելու, որ նույնիսկ այն վերջին մարդն, վերջին անտարբերը, որ տանը նստած էր, ու մինչև հիմա կամուկացի մեջ էր գնար քվեարկության թե չգնար, այս քո ճղճիմ ստոր քայլերը տեսնելով նյարդայնանալու է ու հունիսի 7-ին տանից դուրս է գալու եւ գնալու է ու մերժելու է քո խմբակի ու այս թուրք-ադրբեջանական օրակարգը սպասարկող իշխանությանը։ Այնպես որ հարգելի հայրենակիցները, դուք ինքներդ եք տեսնում, թե ինչ է կատարվում։ Հիմա այսպես հիմա դուռ փակելին, հիմա փորձեմ բացեմ տեսնեմ ինչ կանեն, մի անգամից կխառնվեն իրար, նայեք։ Փորձեմ բացեմ տեսնեմ ինչ են անում։
Սկսել եք ժողովուրդ։